Ну այսօր մենք պետք է խոսենք ամենատարածված հեռավարակների մասին։ Իհարկե, մինչև այդ թեմային անցնելը պետք է ներկայացնեմ, որպեսզի հասկանանք ինչ են հեռավարակները մեր համար այդքան կարևոր թեմա հանդիսանում։ Արդյոք Հայաստանի Հանրապետությունում այդ հիվանդությունները այդքան տարածված են, որ նրանց մասին անընդհատ խոսում են, անընդհատ փորձում են նրանց կանխարգել։ Ու հեռավարակները սահման ենք նախ եւ առաջ, հեռավարակները դասերական ճանապարհով փոխանցվող հիվանդությունների խումբ է։ Ինչքան ցանկացած հիվանդություն, որ կարող է փոխանցվել սեռական հարաբերության ժամանակ, ընդգրկված է այս խմբում, եւ խմբի ստեղծելու նպատակային է եղել, որպեսզի բոլոր հիվանդությունների նկատմամբ կանխարգելման, բուժման, վարման, չգիտեմ, բոլոր մոտեցումները լինեն նույնացված, նույնականացված, որպեսզի ավելի հեշտ լինի, ավելի արդյունավետ լինի կանխարգելման նպատակները, կանխարգելման աշխատանքը։ Այստեղ պետք է ասեմ, որ սեռավարակները դրանք սեռական օրգանների հիվանդություններ չեն, որովհետև շատ հաճախ հիվանդ եմ ես, հիվանդի հետ զրուցելուց զարմանալով նշում է, թե ինչի մաշկի վրայի ցանավորումը մենք կապում ենք սեռավարակի հետ։ Այո, կան սեռավարակներ, որոնց ժամանակ սեռական օրգանները ընդհանրապես չեն ախտահարվում, վարակը փոխանցվում է, կարող է փոխանցվել սեռական ճանապարհով, բայց սեռական օրգանները չեն ախտահարվում։ Հիմա մի փոքր թվեր ձեզ ներկայացնեմ, որպեսզի պատկերացնեք, թե ինչքանով լուրջ խնդրի հետ մենք գործ ունենք։ Տարեկան Հայաստանի Հանրապետությունում միջինում գրանցվում է մոտ 45,000 սեռավարակ։ Շատ է թե քիչ, միշտ այդ հարցը մեզ տալիս են, շատ դժվար է պատասխանել։ Եթե մենք փորձենք համեմատել, չգիտեմ, զարգացած եվրոպական երկրների հետ, պետք է նստենք, ձեռքները խփենք գլխին, մտածենք, թե ինչա մեր մոտ ցենց իրավիճակ։ Եթե համեմատենք, չգիտեմ, հարավաֆրիկյան հանրապետության հետ, կարող ենք ուրախանալ, միանգամից եթերն անջատենք, ոչինչ չանենք, որովհետև դա ի՞նչ է 45,000 եղած, ի՞նչ է։ Իրական թիվը իհարկե մի քիչ հեռու է այս արձանագրվածից, ինչի՞, որովհետև մեր սեռավարակ ունեցողների մի մասը խուսափում է բժիշկին դիմել, մի մասը դիմում է հարևաններին, ընկերներին, ծանոթներին, որոնք նախկինում ունեցել են նման տիպի խնդիր, եւ շատ այնց մի քանի դեղ գիտեն, որով կարելի է սեռավարակը հեշտությամբ բուժել, ոնց որ իրանց մոտ է եղել, դիմում են դեղատուն, չգիտեմ ինչ-ինչ պատճառներից ելնելով, համենդեպս չեն դիմում բժիշկների եւ արդյունքում չի գրանցվում, եւ մենք չենք իմանում ռեալ պատկերը։ Հա, կան սեռավարակներ, որոնց մասին մենք մաքսիմալ ճշգրիտ տեղեկություններ ունենք, օրինակ միավի տարածվածության մասին հնարավորինս ճշգրիտ տեղեկություններ, օրինակ սիֆիլիսի մասին ունենք տեղեկություններ, բայց կան սեռավարակներ, որոնց դեպքում բժշկին դիմելությունը բավականին ցածր է, եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ կան այս դեպքում, ու երևի թե հիմնական օբյեկտիվ պատճառն այն է, որ սեռավարակների մի մասը կլինիկորեն չի դրսեւորվում, այսինքն արտաքնապես հիվանդ մարդը, սեռավարակ ունեցող մարդը ոչինչով չի տարբերվում լրիվ առողջ մարդուց։ Նու դրա մասին մենք մի քիչ ավելի ուշ իհարկե կխոսենք։ Բացի դրանից պետք է ասեմ, ինչի ենք ընտրել Facebook-ը որպես ինֆորմացիայի տարածման տեղ, որովհետև Facebook-ի օգտատերերի մեծ մասը դրանք երիտասարդներ են, 20-ից 30 տարեկան, կարծում եմ հիմնականում։ Եվ Հայաստանի Հանրապետությունում արձանագրված հեռավարակների մեծ մասը, մոտ կեսը, դա 20-ից 29 տարեկան երիտասարդներ են։ Հետևաբար այս խումբը, անկախ սեռական վարքագծի առանձնահատկություններից, ռիսկայնությունից եւ այլն, այս խումբն ինքնինով արդեն համարվում է ռիսկային, այս տարիքային խումբը ինքնինով համարվում է ռիսկային սեռավարակ ունենալու տեսանկյունից։ Դրա համար մենք որոշեցինք հենց այս խմբի հետ ավելի մանրամասն զրուցել։ Իհարկե կարող ենք բաց թողնել այս ամենը եւ խոսենք սեռավարակների կանխարգելման մի շատ կարևոր բաղկացիչ մասին, դա պահպանակի ճիշտ եւ հետեւական օգտագործումն է, բայց ես կարծում եմ, երբ որ մարդը ոչ բժիշկը տեղյակ է լինում որևիցե մի հիվանդության մասին, դա կլինի սեռավարակ կամ կլինի մեկ այլ որևիցե այլ հիվանդություն, կանխարգելման հարցեր կազմակերպելը շատ ավելի ճիշտ է լինում։ Ցավոք սրտի գիտելիքները ոչ միշտ են բերում վարքագծի ձևավորման։ Մենք բոլորս գիտենք, որ ծխելը վատ է, բայց չգիտես ինչի շարունակում ենք ծխել, ընդ որում շատ հաճախ ծխողներն են քարոզում, որ ծխելը դա պետքան է լավ բան չի։ Սեռավարակների դեպքում չեմ ուզում ասել, որ սեռավարակ ունեցողներն են քարոզում, որ սեռավարակներ պետք չի լինեն, սեռավարակներ պետք է կանխարգելեն, բայց ինչքան լավ դուք տեղյակ լինեք սեռավարակների մասին, ինչքան ավելի թեկուս բժշկական տերմիններով, թեկուս ոչ պոպուլյար, այլ ավելի շատ բժշկական ձևով մենք տեղյակ լինենք սեռավարակների մասին, կանխարգելման հարցերի կազմակերպումը շատ ավելի հեշտ կլինի եւ շատ ավելի արդյունավետ կլինի։
Եթե փորձենք բոլոր սեռավարակների պատճառները այնց մեկ ընդհանուր ձևով ներկայացնենք, պետք է ասենք, որ բոլոր տիպի մանրերը կարող են հանդիսանալ սեռավարակ, կարող են փոխանցվել սեռական ճանապարհով, լինել սեռավարակի պատճառ։ Այսինքն, եւ բակտերիաները, եւ վիրուսները, եւ սնկերը, եւ պարազիտները, դրանք բոլորը կարող են հանդիսանալ սեռավարակի պատճառ։ Իհարկե կան սեռավարակներ, կլասիկ այսպես կոչված սեռավարակներ, որոնց անունը ինքն է շատերը գիտեք, սիֆիլիս, գոնորեա, խլամիդիոզ, որոնք փոխանցվում են բացառապես սեռական ճանապարհով, այլ ճանապարհները եզակի են, շատ հազվադեպ են հանդիպում եւ գրեթե չեն քննարկում։ Բայց կան սեռավարակներ, որոնք շատ հաճախ փոխանցվում են նաեւ այլ ճանապարհներով, բայց արի ու տես, որ սեռականով կարող են փոխանցվել, հետեւաբար նրանց մենք նույնպես մոտենում ենք որպես սեռավարակ։ Չգիտեմ, կարող է զարմանալի լինի, բայց շատ հասարակ քոսը կամ ցալկի ոչ լուծությունը նույնպես համարվում է սեռավարակ։ Բացի այդ, վիրուսային որոշ սեռավարակներ կարող են փոխանցվել ոչ միայն սեռական ճանապարհով, այլ նաև այլ ճանապարհներ, օրինակ արյունային ճանապարհով։ Գիտենք, որ միավի փոխանցման շատ հաճախ հանդիպող ճանապարհներից մեկը արյունային ճանապարհն է, հեպատիտ B-ի C-ի համար նույնպես, սեռական գործունեությունների հերպեսի համար։ Ընդհանրապես սեռական շփում պետք չի փոխանցումը վիրուսի կարտեղ ունենա նաև մաշկի շփման միջոցով, այս դեպքում արդեն մի քիչ դժվարանում է կանխարգելման հարցերը։ Դրա համար սեռավարակներ ասելով մենք հասկանում ենք մեկ ընդհանուր խումբ, անկախ նրանց պատճառագիտական տարատեսակներից, տարբեր տիպի պատճառներ, բայց մեկ ընդհանուր խումբ, որոնք ունեն փոխանցման մեկ ճանապարհ։ Եվ այս փոխանցման ճանապարհի վրա մենք պետք է հետագայում ձերդ ավելի մանրակրկիտ աշխատենք։ Իհարկե հասկանում ենք, որ սեռական ճանապարից բացի ունենք նաև փոխանցման մի քանի այլ ճանապարհներ, դրանք նույնպես պետք է նշենք, որպեսզի իմանանք, թե որտեղից կարելի է սեռականից նույնպես ձեռք բերել։ Իհարկե սեռականից հետո ընդ որում այստեղ պետք է շեշտեմ, որ ցանկացած տիպի սեռական հարաբերություն, սեռական հարաբերության ժամանակ կարելի է ձեռք բերել սեռավարակ, խոսքը գնում է եւ բերանային, եւ հետանցքային հարաբերության։ Կա ընդունված մի սխալ, որ բերանային հարաբերությունը սեռավարակի փոխանցման տեսանկյունից ավելի քիչ վտանգավոր է։ Իհարկե ավելի քիչ վտանգավոր է, բայց երբեք 0 չի դառնում հավանականությունն է վարակի փոխանցման, հետեւաբար այս ճանապարհը նույնպես պետք է դիտել որպես սեռավարակի փոխանցման հնարավոր ճանապարհ։ Երկրորդ իր հաճախությամբ կարծում եմ արյունային ճանապարհն է, հատկապես այն վարակների, որոնք միջի առաջ ես նշեցի, դրանք վիրուսային սեռավարակներն են, միակ վարակն է հեպատիտ B-ն են, որոնք միգուցե ինչ-որ համարժեք սեռական ճանապարհի փոխանցում են նաև արյան միջոցով։ Չմոռանանք, որ սեռավարակները կարող են փոխանցվել հղիության ժամանակ եւ ծննդաբերության ժամանակ մորից պտղին եւ մորից նորածնին։ Բարեբախտաբար պետք է ասեմ, որ այս առումով Հայաստանում շատ լավ իրավիճակ է ամբողջ աշխարհի համար, անգամ մի քանի տարի առաջ առողջապահության համաշխարհային կազմակերպության նիստերից մեկի ժամանակ այդ հարցը քննարկվեց եւ ներկայացվեց Հայաստանի կատարած աշխատանքը։ Պետք է ասեմ, որ օրինակ մնացին սիֆիլիսը Հայաստանում արդեն շատ երկար տարիներ չի արձանագրվել, հղիության ժամանակ եւ ծննդաբերությունից հետո հիվանդ մորից երեխային վարակի փոխանցումը միավի դեպքերն են, եզակի կամ կարելի ասել 0։ Հետեւաբար այս առումով մենք շատ լավ իրավիճակում ենք գտնվում, բայց գտնվում ենք լավ իրավիճակում, որովհետեւ անընդհատ կատարվում է ինչ-որ աշխատանք, անընդհատ կատարվում է կանխարգելիչ աշխատանք հղիների շրջանում, նոր երիտասարդ մայրերի եւ այլն եւ այլն, դրա մասին երբ թե հետո ուշելի կխոսենք։ Եվ իհարկե չենք մոռանում սեռավարակների փոխանցման կենցաղային ճանապարհը։ Իհարկե որոշ դեպքերում այս ճանապարհը չափազանցեցված է, երբեմն փորձում են սեռավարակի ձեռբերումը կապել, չգիտեմ, զուգահեռից օգտվելու, աղտոտված ձեռքերի հետ, անկողնային պարագաների եւ այլն եւ այլն։ Երբեմն հարց են տալի ինձ, այտենց կատակով պատասխանում եմ, կարելի արդյոք սաունայից վարակվել սեռավարակով, ու պատասխանում եմ, որ սաունայում կարելի է վարակվել, բայց սաունայից վարակվել հնարավոր չէ։ Իհարկե կլինեն դեպքեր, օրինակ քոսի եւ ոչ լուծության, որ շատ հեշտությամբ կարելի է վարակվել անկողնային սպիտակեղենից, անկողնային պարագաներից, սրբիչներից հնարավոր է փոխանցում տեղ ունենա, բայց կլասիկ սեռավարակների փոխանցում միջնորդված կենցաղային ինչ-որ առարկաներով գրեթե բացառվում են նման տիպի դեպքերը եզակի են եւ նույն հիմնական գրականության մեջ նկարագրված պրակտիկայում շատ հազվադեպ են հանդիպում։ Անցնենք սեռավարակների ամենատարածված սեռավարակների կլինիկական նշաններին։
բոլոր սեռակները կարող են բաժանել մի քանի խմբի, իսկ ըստ նրանց կլինիկական դրսևորման, այսինքն այնինչ մենք տեսնում ենք, այնինչ անհանգստացնում է հիվանդին եւ որի պատճառով հիվանդը դիմում է բժշկին, քննարկում է իր մոտ առկա գանգատը եւ փորձում է հասկանալ գործունի սեռավարակետ թե ոչ։ Առաջինը դա արտադրությունով ընթացող սեռավարակներն են, այսինքն ինչ որ մի բան ոչ բնական, նախկինում բացակայող ինչ որ մի բան հեղուկ, ավելի մածուցիկ, թարախային, թափանցիկ, արունային, կապ չունի, ինչ որ մի արտառոց, անսովոր արտահոսք սեռական օրգանիզմից, դա կարող լինի արտընթամի միզուկից, միզուկի բացվածքից, դա կարող լինի հեշտոցից, հնարավոր է նաև նկատել նման տիպի արտադրություն հետանցքից, ու բերանի խորոչի ախտարունների ժամանակ նման տիպի գանգատ շատ դժվար է հասկանալ, գնահատել, հետեւաբար դա որպես հիմնական գանգատ այս դեպքում չենք դիտարկի։ Նույնիսկ սեռավարակներ, որոնց ժամանակ մենք ունենք արտադրություն ու միզուկից եկեք։ Երկրորդ խումբը սեռավարակների, դա սեռավարակներ, որոնց ժամանակ մենք ունենում ենք խոցային մակերևույթ սեռական օրգանների վրա։ Ու խոց ասելով, եթե ավելի պարզ ներկայացնեմ, դա վերքային մակերես է, մաշկի կամ լորձաթաղանթի ամբողջականության խախտում, կարող է ուղեկցվել ինչ-որ արտադրությամբ, կարող է ուղեկցվել ցավոտությամբ, կարող է լինել ռիվ անցավ, կապ չունի, համենայն դեպս ինչ որ մի վերքային մակերես տեղակայված սեռական օրգանների վրա, դա կարող լինի անմիջապես սեռական օրգանների վրա, օրինակ առնանդամի հետանցքի շրջանում, հեշտոցի, մուտքի մոտ, սեռական շրթերի վրա, բերանի խորոչում կարող լինի, չգիտեմ, շրթունքների վրա, եւ կարող են լինել արտա սեռական, կարող ասենք, կամ ոչ բնական դասավորություն, օրինակ մարմնի ցանկացած հատվածում, կան բազմաթիվ նկարագրված դեպքեր սիֆիլիսի, երբ որ վերքային մակերեսը տեղակայված է եղել, օրինակ չեմ, ազդրերի վրա կամ որով այնի մաշկի հատվածում, մեջքի հատվածում եւ այլն։ Այստեղ իհարկե որպեսզի ձեր մոտ սարսափ չառաջանա եւ ցանկացած վերք մաշկի մակերևույթին դուք չգնահատեք որպես սեռավարակ, պետք է հասկանանք, պետք է իմանանք հետեւյալը, որ վերքը տեղակայված է լինում այն հատվածում, որ հատվածով որ տեղի ունեցել սեռական հարաբերությունը, այսինքն եթե չգիտեմ այս պարագրաֆի մեջքի վրա ունենք վերք եւ այդ մեջքի մասնակցել է սեռական հարաբերության, ուրեմն պետք է անհանգստանալ, մտածել, որ դա կարող լինի սեռավարակ, բայց եթե նման տիպի շփում չի եղել, հետեւաբար կապը այդ երկուսի միջև պետք է բացառենք։ Երրորդ խումբը սեռավարակների գանգատների դա գերաճերն են, տարբեր տեսակի գորտնուկավոր գոյացություններ, մաշկի մակարդակից բարձրացող, տարբեր կոնսիստենցիա ունեցող, ավելի պինդ, ավելի նուրբ, չոր արտադրությունով կապ չունի, ինչ որ մի բան ավելացել է մեր մաշկի կամ լորձաթաղանթի վրա, էլի տեղակայումը շատ տարբեր կարող է լինել, սկսած սեռական օրգաններից, վերջացած արտասեռական դասավորությամբ, բայց էլի պետք է նշեմ, նորից պետք է նշեմ, որ նույնիսկ զբունքը գործում է նաև այստեղ, ինչով որ ունեցել եք սեռական հարաբերություն, այնտեղ էլ տեղակայված կլինի այդ ցանավորումը, այդ գերաճը, այսպես ասած։ Եվ ամենակարևոր կլինիկական նշանը, ամենաշատ մեզ խանգարող, ամենահաճախ այն կլինիկական նշանը, որ չի ստիպում, որ դու դիմես բժիշկի, դա կլինիկական նշանների բացակայությունն է, այսինքն սեռավարակ ունենալ դեռ չի նշանակում ունենալ որևիցե մի գանգատ, այսինքն սեռավարակ ունեցող մարդ կարող արտաքնապես ոչինչով չտարբերվի լրիվ առողջ մարդուց։ Այստեղ իհարկե հարց կառաջանա, բայց ինչ անել այդ դեպքերում, ինչպես կողմնորոշվել, պետք է դիմել բժիշկի թե ոչ։ Սա բավականին դժվար հարց է, որովհետև միանշանակ պատասխան տալը շատ դժվար է, բայց կարելի է այդ մի ալգորիթմ մտածել, հետևյալում կլինի։ Եթե ես ունեցել եմ ռիսկային սեռական հարաբերություն, կամ եթե ես ունեցել եմ վտանգավոր սեռական հարաբերություն, եթե ես շանս ունեմ սեռավարակ ունենալու, անկախ կլինիկական նշաններից, անկախ իմ գանգատներից, ես պետք է դիմեմ բժիշկի եւ պետք է հետազոտվեմ։ Եթե մենք այս սկզբունքով առաջնորդվենք, մենք հնարավորինս կքչացնենք այդ գաղտնի սեռավարակների քանակը, որը կլինի մեր օրգանիզմում, կզարգանա, կառաջացնի այլ օրգանհամակարգերի վնասում, չի արտահայտվի ոչ մի ձևով, բայց միևնույն ժամանակ մենք կփոխանցենք մեր զուգընկերներին, դրանով նպաստելով վարակի ավելի տարածմանը։ Եթե մենք այս սկզբունքով առաջնորդվենք, եթե ես ունեցել եմ վտանգավոր սեռական հարաբերություն, ուրեմն պետք է դիմեմ բժիշկի եւ հետազոտվեմ։ Նույն այսքանը երևի թե հիմնական այս կլինիկական նշանների մասին, այլ սեռավարակների մասին ես ավելի մանրամասն էլի խոսելու եմ, բայց հիմա մի խոչընդոտի մասին եմ ուզում պատմեմ ձեզ, ներկայացնեմ ձեզ, որը բավականին լուրջ խանգարում է սեռավարակներ հայտնաբերելուն, սեռավարակներ բուժելուն։ Որն է այդ խոչընդոտը? Կա պարզ մի կանոն, կոչվում է 75%-ի կանոն, փորձում ենք ցանկացած երևույթ այդ 75%-ով գնահատել, վերլուծել, ներկայացնել,
ու սերավարակները նույնպես կարելի է այդ 75-ով վերլուծել, բայց ստացվում է մի վախենալու պատկեր։ Հիմա ես մոտավորապես փորձեմ դա ձեզ ներկայացնել, հասկանանք թե ինչի հետ գործ ունենք։ Եկեք վերցնենք ենթադրենք 100 հոգի մարդ ունենք, որոնք ունեն սերավարակ, թե ոնց մենք գիտենք, որ իրենք ունենք սերավարակ, կարևոր չի, կարևոր ունենք 100 անձ, որը մոտ առկա է որևիցե մի սերավարակ։ Միշտ հարց ենք տալիս, այ ձեր կարծիքով, հիմա փորձեք դուք ինքներդ բոլոր այն մարդիկ, ովքեր մեզ նայում են, փորձեք պատասխանել այդ հարցին, քանիսը կիմանան, որ իրենց մոտ կա սերավարակ։ Տարբեր թվեր, այդ հարցը ես միշտ տալիս եմ ցանկացած նման տիպի ելույթների ժամանակ, շատ տարբեր թվեր եմ ստացել, 5%, 10, 15, 20, 25, ինձ թվում է իրականությունը մոտավորապես տատանվում է 35-40%-ի սահմաններում, այսինքն մոտավորապես 1/3 է հիվանդների գիտեն իրենց մոտ սեռավարակի առկայության մասին, բայց մենք չենք առաջնորդվում այդ սկզբունքով, մենք առաջնորդվում ենք 75%-ով և վերցնում ենք, որ ենթադրում ենք, որ 75%-ը գիտեն իրենց սեռավարակի մասին։ Այսինքն մենք ավելի օպտիմիստորեն ենք տրամադրված, մենք ենթադրում ենք, որ այսօրվա մեր հանդիպումը, այսօրվա մեր ուղիղ եթերը Facebook-ի օգտատերից շատ-շատ մարդիկ նայեցին, բոլորը լրիվ ձև տրամադրվեցին սեռավարակների նկատմամբ և ցանկացած անհանգստացնող գանգատի կամ ռիսկային վարքագծի դեպքում, սեռավարակ ունենալու դեպքում, կասկածի դեպքում միանգամից կվազեն բժշկի մոտ։ Դրանով ասում ենք ենթադրում ենք, որ 75%-ը։ Երկրորդ հարցն ենք տալիս, այ ձեր կարծիքով ինչքանը կդիմեն բժշկի։ Էլի շատ տարբեր թվեր ենք ստանում, էլի տարբեր մարդիկ ասում են, չգիտեմ, 10%, 21%-ն ասում է 100%, հավատացնում եմ ձեզ, որ հիվանդների կեսից ավելի քիչն է դիմում բժշկի։ Ընդ որում, բժիշկ ասելով, ես չեմ կոնկրետացնում սեռավարակաբան, ուրոլոգ, գինեկոլոգ, սեքսապաթոլոգ, ընտանեկան բժիշկ, կապ չունի, ցանկացած բժշկական կրթություն ունեցող մարդ։ Իմ կարծիքով այդ թիվը էլի կտատանվի մոտավորապես 1/3-ի այդ միջակայքում, բայց մեկը մենք նորից առաջնորդվում ենք մեր 75-ով և ենթադրում ենք, որ 75%-ը մեր այն մարդկանց, ովքեր գիտեն, որ իրենց մոտ սեռավարակ կա, դիմեցին բժիշկին։ Ինչքանը հետազոտվեցին, սա էլ շատ դժվար կասկածելի հարց է, որովհետև Հայաստանի Հանրապետությունում ոչ բոլոր մարզերում, ոչ բոլոր քաղաքներում հնարավոր է կատարել սեռավարակների լիարժեք լիակատար հետազոտություն։ Հա, միավի հետազոտություն կարելի է իրականացնել, ինձ թվում է ցանկացած պոլիկլինիկայում, ցանկացած քաղաքում Հայաստանում կարելի է։ Որոշ սեռավարակների հետազոտություն նույնպես կարելի է ցանկացած տեղ իրականացնել, բայց կան սեռավարակներ, օրինակ խլամիդիոզը։ Հա, շատ տեղերում կան հետազոտություններ, նշվում են, բայց թե ինչքանով որակով են իրենք կատարվում, ինչքան են համապատասխանում այն ստանդարտներին, որոնք պահանջում են նույն առողջապահության համաշխարհային կազմակերպությունը կամ այլ միջազգային կազմակերպությունը, ես չգիտեմ։ Ամենայն դեպս էլի ենթադրում ենք նույն մեր 75%-ի սկզբունքով, որ մեր այդ աստիճաններով անցածների 75%-ը, մնացածի 75%-ը հետազոտվեց և հասավ արդեն նրա ամենավերջի նպատակին, ճիշտ բուժում ստացած։ Այստեղ էլ բավականին լուրջ խնդիր ունենք, որովհետև իհարկե Հայաստանի Հանրապետությունում դեղերի մեծ մասը հասանելի են, ցանկացած ամենավորակյալ դեղամիջոց կարելի է ձեռք բերել, բայց մի քիչ բժիշկների գիտելիքները, բժիշկների մոտեցումները տարբեր են։ Տարբեր մոտեցումներ կան սեռավարակների բուժման տեսանկյունից, տարբեր բժիշկների մոտ տարբեր։ Հետևաբար ստեղ նույնպես էլի մոտենում ենք նույն 75%-ի սկզբունքով և ենթադրում ենք, որ մեր ախտորոշված հիվանդների ընդհանրապես 75%-ը ստացան ճիշտ բուժում։ Արդյունքում ինչ է ստացվում։ Հա, մի կետել ունենք, մոռացա ասեմ, եկեք չմոռանանք, որ բուժում ստանալ և լինել բուժված, դրանք շատ տարբեր հասկացություններ են։ Ցավոք սրտի մեր պացիենտների մի մասը ինքնուրույն են որոշում, երբ սկսեն դեղ խմել, երբ դադարեցնել, և որոշ հիվանդությունների ժամանակ առաջին հաբը օգտագործելուց հետո կլինիկական նշանները լրիվ վերանում են և հիվանդը ինքնուրույն որոշում է, որ ինչի համար շարունակեմ բուժում։ Ցավոք սրտի ունենք անորակ դեղամիջոցներ, անհասկանալի ծագման, դրանք նույնպես անօգուտ են, ոչ օգտակար են դրանք կիրառել։ Մի խոսքով, ելի նույն 75%-ից ելնելով, մենք ենթադրում ենք, որ մեր ախտորոշված և բուժում ստացած հիվանդների 75%-ը բուժվեց։ Սենց եթե դուք ձեր մոտ գրում էիք, ես իմ մոտ գրածում էի, եթե հետևում ենք, տեսնում ենք, որ ցավոք սրտի մեր են առաջի 100 մարդուց, ովքեր գիտեին, որ իրենց, չէ, որոնց մոտ կար սեռավարակ, մենք ինչ-որ տեղից գիտեինք, իրենք չէ, ընդհանրապես 25-ը բուժվեցին։ Այսինքն ինչ է ստացվում, շատ օպտիմիստական մոտեցման ժամանակ, շատ-շատ իրականության ընդհանրապես չհամապատասխանող օպտիմիստական մոտեցման դեպքում, մենք ընդհանրապես 25 հոգու կարողացանք օգնել։ Հետևաբար մենք ունենք 75 հոգի, որոնք չգիտեն իրենց մոտ սեռավարակի առկայության մասին, չեն դիմել բժիշկի, չեն հետազոտվել, բուժում չեն ստացել և վերջ-վերջո չեն բուժվել։
Այսինքն 1/4-ը դուրս եկավ այս ցանկից, այն 75-ը 3/4-ը մնացին եւ ինչն է ամենավատը այս իրավիճակը, որ իրենք շարունակում են ինֆեկցիան տարածել, շարունակում են այլ մարդկանց վարակվել, հատկապես այս խումբը ինչով է տանգավոր, որ նրանք չգիտեն իրենց մոտ ծեռավարակի առկայության մասին կամ գիտեն, որ իրենք բուժում են ստացել կամ գիտեն, որ իրենք բուժվել են, բայց իրականում ծեռավարակը մնացել է եւ վարակը շարունակում է փոխանցել։ Այսինքն մի հատ վախենալու բան կա եւ միգուցե սա պետք էր ամենասկզբից ասել, որպեսզի պատկերացնեին, որ մեր երկրի ամենամեծ նպատակը ոչ միայն ձեզ գիտելիքներ տալն է, այլ նաեւ այն առաջի 100 մարդը, որը մենք գիտենք, որ հիվանդ են, նաեւ իրենք իմանան, որ իրենք հիվանդ են։ Եթե այդ առաջի քայլը անենք, մնացած քայլերը արդեն մի քիչ ավելի բժշկական, առողջապահական, կազմակերպչական հարցեր են, ես թվում է դրա վրա մեր առողջապահության նախարարությունը աշխատում է եւ լիքը լավ բաներ կլինի։ Լավ, հիմա արդեն անցնենք մի քանի ծեռավարակների մասին, որոնք ես առանձնացրել եմ, եւ ուզում եմ, որ այդ ծեռավարակների մասին մենք մի քիչ ավելի շատ տեղեկություններ ունենանք։ Սկսենք ամենատարածված ծեռավարակից, որի անունը մենք շատերս գիտենք, երբեմն ճիշտ ենք արտասանում, երբեմն սխալ, բայց չգիտես ինչի, այդքան էլ չենք մտածում այդ ծեռավարակի մասին։ Այդ ծեռավարակը կոչվում է խլամիդիոզ, կամ միզասերական խլամիդիոզ, կամ խլամիդիոզային վարակ, կամ միզուղիների խլամիդիոզային ախտահարում, չգիտեմ, ոնց ուզում ենք անվանենք։ Ամենայն դեպս ունենք հիվանդություն, որը պայմանավորված է խլամիդիա տրախոմատիս հարուստչով, ինչը իրենից ներկայացնում։ Ինչի է համարվում այդ ծեռավարակը աշխարհում ամենատարածված, եթե չեմ սխալվում, 1 միլիոն մարդ տարեկան վարակվում է խլամիդիոզով։ Ծեռավարակ, որը չեմ ասի շատ հեշտ, բայց համեմատաբար հեշտ բուժվող է, բայց արի ու տես, որ հիվանդությունը գնալով աճում է, գնալով պրոգրեսիվում է, շատանում է նրա քանակը։ Հիվանդություն կլասիկ սերավարակ փոխանցվում է սերական ճանապարհով, բացառապես սերական ճանապարհով։ Ես շատ դժվար եմ պատկերացնում, գրականության մեջ նույնպես չեմ հանդիպել խլամիդիոզի փոխանցում ոչ սերական կենցաղային ճանապարհով։ Այն ճանապարհով այս վարակը չի փոխանցվում ընդհանրապես, կարող է վարակը փոխանցվել ծննդաբերության ժամանակ, եթե հղիկինը հիվանդ լինի խլամիդիոզով, ծննդաբերության ժամանակ նորածինը նույնպես կարող է վարակվել։ Բայց մենք խոսենք միզասերական խլամիդիոզի մասին, որն է հիվանդության հիմնական գանգատը։ Հիմնական գանգատը դա արտադրություն միզուկից։ Եվ տղամարդկանց, եւ կանանց մոտ։ Իհարկե, ստեղ մի հատ բայց ունենք շատ մեծ, որ արտադրությունը այնքան աննշան, այնքան չնչին է, եւ արտաքնապես թարախային չէ, ընդհանրապես շճային արտադրություն է, այսինքն թափանցիկ, հիվանդին առանց հոտ որևից է, հիվանդին շատ քիչ անհանգստացնող, որ շատ հաճախ հիվանդ ունենալով նման տիպի արտադրություն, հիվանդությունը չի կարողանում գնահատել իր մոտ հիվանդության առկայությունը։ Այսինքն ինչ որ մի բան կա։ Տղամարդկանց դեպքում իհարկե չունենք միզուկից արտադրություն երբևիցե, հետեւաբար ցանկացած տիպի ոչ բնական արտադրություն պետք է ուշադրության արժանանա, այսինքն այդ թվում նաև այդ աննշան քիչ չցավացող առանց հոտի առանց որևից նշանի արտադրությունը։ Կանայք խլամիդիոզի ժամանակ շատ ավելի քիչ են դիմում բժշկի առաջնային, որովհետև նրանց մոտ գանգատները ավելի թույլ արտահայտված են, ավելի քիչ արտահայտված են, եւ իրենք չեն կարողանում կողմնորոշվել հիվանդության առկայության մասին։ Երկրորդ գանգատը դա միզելու հետ կապված խնդիրներն են՝ հաճախամիզություն, երբեմն ցավոտ միզարձակություն, երբեմն գիշերային միզարձակություն, համենայն դեպս ինչ որ փոփոխություններ միզելու հետ կապված։ Հաջորդ գանգատը, որը պետք է իմանանք, եւ այս գանգատի մասին ես անընդհատ շատ բարձր ձևով անընդհատ նշել եմ, անընդհատ շեշտել եմ, դա գանգատների բացակայությունն է։ Այսինքն խլամիդիոզը իր տարածմանը պարտական է նրանով, որ կլինիկապես կլինիկորեն չի դրսևորվում եւ շատ հիվանդներ չգիտեն իրենց մոտ ծեռավարակի առկայության մասին։ Երբեմն լինում է հիվանդը գալիս է պրոֆիլակտիկ հետազոտման, չգիտեմ, բարբերաբար 6 ամիսը մեկ հետազոտվում է, նրա մոտ հայտնաբերում են խլամիդիոզ, ու գիտենք, որ այսօր բժիշկների նկատմամբ ոչ այնքան լավ վերաբերմունք կա, ու ասում է, այս առողջ եկա բժիշկի մոտ, իմոտ հիվանդություն կթան, ու հերիք չի կթան, իմ այլ ուզում են բուժեն։ Եթե բացատրում ես, իհարկե, եթե եղել է ռիսկային սեռական հարաբերություն, եթե ունենք հնարավորություն սեռավորակ ունենալու, հետեւաբար շատ հանգիստ կարող ենք խլամիդիոզ ունենալ առանց որևէ կլինիկական նշանների։ Ինչու՞ն է կանոն խլամիդիոզի բարդությունը։ Լավ, կլինիկորեն չի դրսևորվում, հիվանդի ոչինչով չի անհանգստացնում, ոչ արտադրություն կա, ոչ հաճախամիզություն, ոչ ցավեր ինչ որ, ընդհանրապես ոչ մի բան չկա, ոչինչով չի տարբերվում առողջ մարդուց։ Եթե չի տարբերվում, ինչ ենք բուժում։ Բուժում ենք նրա համար, որովհետև խլամիդիոզը առաջացնում է մի շարք բարդություններ, իհարկե առաջի ամենակարևոր, ամենալուրջ բարդությունը դա վերարտադրողական առողջության վրա այս վարակի ազդեցությունն է։ Երկարատև չբուժված խլամիդիոզի ժամանակ
հղիության զարգացումը գրեթե անհնար է պատկերացնել, թե անպտղություն է զարգանում կնոջ կողմից, թե անպտղություն տղամարդկային անպտղություն պայմանավորված է մի որակի փոփոխության շականակագեղձի ախտահարումով եւ այլն բազմաթիվ մեխանիզմներ, որոնք վերջը բերում են վերարտադրական առողջության խանգարման, խախտման։ Իսկ սեռավարակների դեմ պայքարի երևի թե առաջին մեծ ամենամեծ նպատակը դա հենց քչացնել նրանց բացասական ազդեցությունը վերարտադրական առողջության վրա։ Բացի սրանից ունենք նաև շատ հետաքրքիր մի երևույթ, որը խլամիդիոզի ժամանակ նույնպես հանդիպում է, դա հոդերի ախտահարումն է, շատ յուրահատուկ ախտահարում, հոդացավ։ Տեսեք, մենք սկզբից խոսում ենք, որ սեռավարակները դա սեռական օրգանների հիվանդություններ չեն, եւ մենք շատ հաճախ ունենում ենք արտասեռական ախտահարումներ։ Այսա այդ օրինակներից մեկն է։ Հիվանդի մոտ կա խլամիդիոզ, բայց չկա ոչ մի միզուկային արտադրություն, ոչ մի սեռական գանգատ։ Հետևաբար հիվանդը չգիտի իր մոտ խնդրի մասին, բայց մի օր առողջության արթնանում է եւ տեսնում է, որ խոշոր հոդերը ցնկան, հոդը արմունկային, հոդը կոնկազդրային, հոդերը շատ դժվարությամբ են աշխատում, շատ դժվարությամբ են կրկնում, կանգնում, քայլում, դիմում է բժշկի, հետ ասոթում են, եթե խելացի բանիմաց բժիշկ լինի, միանգամից կկասկածի, որ եթե երիտասարդի հետ գործ ունենք, ուրեմն ցանկալի է ստուգել նաեւ խլամիդիոզը։ Իհարկե, եթե բժիշկ, եթե մեր հիվանդը մաքսիմալ ուրեմն անկեղծ լինի եւ մաքսիմալ ներկայացնի նաեւ իր սեռական վարքագիծը, ապա ուրեմն ախտորոշումը շատ ավելի կհեշտանա։ Մի խոսքով, ունենք շատ տարածված մի սեռավարակ, որը մենք անվանում ենք խլամիդիոզ, որը շատ հաճախ մոտավորապես 70-80% դեպքերում կլինիկական որևիցե դրսևորում կարող է չունենալ, բայց բավականին լուրջ հետևանքներ։ Երկրորդ սեռավարակը, միանգամից խլամիդիոզից հետո ասեմ, հետո մի քանի հարցի կպատասխանեմ, նորից կշարունակեմ։ Ուրեմն երկրորդ սեռավարակը, որը մեզ շատ անհանգստացնում է, դա գոնորեան է, որը շատ նման է խլամիդիոզին, բայց մի հատ մեծ տարբերությամբ։ Ի տարբերություն խլամիդիոզի, գոնորեան ամեն ձև հուշում է, որ ինքը առկա է, այդ տվյալ մարդը հիվանդը, կա թարախային արտադրություն, կա ցավոտ միզարցակություն, կա հաճախամիզություն, կա բազմաթիվ գանգատներ, բայց հետաքրքիրն ինչ է, որ շատ հաճախ ունենում ենք դեպքեր, որ անգամ այդպես կլինիկական դրսևորված արտահայտված դեպ նշաններով հիվանդը նորից չի դիմում բժիշկի։ Այսինքն էլի այնպես խնդիրը առաջանում, արդեն չես հասկանում ինչն է պատճառը, խլամիդիոզի ժամանակ չկա ոչ մի գանգատ, այստեղ կա գանգատ, բայց էլի հիվանդը չի դիմում բժիշկի։ Գոնորեայի ժամանակ մենք կարող ենք ունենալ եւ վկանցքի ախտահարում, եթե տվյալ պացիենտը գործածում է բերանային հարաբերություն, կարելի նաեւ հետանցքային ախտահարման, հետանցքի ախտահարման որոշի նշաններ, ուղղակի ախտահարման նշաններ, եթե գործածում է նման տիպի հարաբերություն։ Ամենայն դեպս իմանանք հետեւյալը, որ եւ կլինիկական նշանների առկայության, եւ կլինիկական նշանների բացակայության դեպքում, եթե մենք մեր սեռական վարքագիծը գնահատում ենք ռիսկային վտանգավոր, ապա անպայման պետք է հետազոտվել, անպայման պետք է դիմել բժիշկի, անպայման պետք է անցնել բոլոր այն անհրաժեշտ փուլերը, ախտորոշել, հաստատել կամ հերքել սեռավարակի առկայությունը եւ արդեն հետագա քայլեր իրականացնել։ Այս սեռավարակների մասին մենք մի քիչ հետո էլի կխոսենք, ես հիմա փորձեմ հարցերը կարդալ եւ պատասխանել, կարծում եմ էլի բազմաթիվ հետաքրքիր թեմաների մասին կխոսենք։ Իսկ հնարավոր է բժիշկն է թիվը թաքցնում, իսկ ինչու դեռահասության ժամանակ չեն խոսում դեռահասների հետ։ Չեմ կարծում, որ բժիշկները թաքցնում են սեռավարակների թիվը, որովհետեւ դրա մեջ որևիցե նպատակ չեմ տեսնում, ավելի հաճախ այնուհետև ես հիմա մի դեպք ունեմ, հիվանդին մոտավորապես 3 շաբաթ համոզում էին, որ ինքը գա ուժում ստանա։ Ամբողջ խնդիրն այն էր, որ ինքը ասում էր, ես չեմ ուզում, որ իմ անունը որևիցե միտեղ ֆիքսվի։ Հավատացնում եմ ձեզ, որ բժշկական գաղտնիքը գործում է բոլոր հիվանդությունների դեպքում, այդ թվում նաև սեռավարակների։ Ես օրինակ այն կենտրոնում, որտեղ աշխատում եմ, իհարկե կարող է շատ ուզենամ հիվանդի տվյալների հետ ծանոթանալ, բայց ոչ մեկ ինձ այդ հնարավորությունը չի տա։ Հիվանդի տվյալները գիտի միայն բժիշկը, որ բուժում է, որ զբաղվում է այդ հիվանդով, ուրիշ ոչ մեկ։ Մենակ մեկ իրավիճակ կա, որ այդ տվյալները կարող են այնպես բացվել, դա դատական նիստերն են, դատարանի որոշումով։ Մնացած բոլոր դեպքերում հիվանդի մասին տեղեկությունները գաղտնի են, դրա համար դա պետք է մեզ չխանգարի բուժման դիմել, չեմ կարծում, որ բժիշկները այդ ամենը կթաքցնեն։ Ինչի դեռահասության ժամանակ չենք խոսում սեռավարակների մասին, իրականում շատ տեղեկություններ չունենք դեռահասության
տարիքի երեխաների ու դեռահասների շրջանում ձեռավարակների տարածման, որովհետև չունենք համապատասխան ծառայություններ, որոնք աշխատում են դեռահասների հետ, կամ այդ ծառայությունները ոչ լիարժեք են աշխատում, չգիտեմ, ես համենայն դեպս տեղյակ չեմ, դեռահասության տարիքում ձեռավարակների դեպքերը բավականին քիչ են, իհարկե դա չի նշանակում, որ դեռահասների հետ պետք չի աշխատել, բայց հավատացնում եմ ձեզ, որ այս խումբը 20-ից 29 տարեկան երիտասարդները, որոնք ունեն շատ մեծ դոստում, շատ մեծ հնարավորություն լավ ինֆորմացիայի, շատ մեծ հնարավորություն տեղեկատվության, մեկը իրանց հետ աշխատելը շատ դժվար է։ Էլ չեմ ասում դեռահասների, որոնց պարագայում այդ տեղեկատվությունը բավականին սահմանափակ է, ծնողների կողմից սահմանափակվում, դպրոցի կողմից սահմանափակվում։ Ինչի դպրոցներում այդ ամենը չի իրականացվում։ Դպրոցներում կա հատուկ առողջապահելակեր, որի շրջանակներում խոսում են սեռավարակների մասին։ Բայց ելի եմ կրկնում, ծրագիրը չգիտեմ երևի թե արտասահմանի ինչ որ օրինակներից մեկից վերցված եւ իրականացվում է մեր մոտ Հայաստանում, բայց մեր սեփական օրինակը մենք դեռ չունենք։ Մենք շատ դժվարությամբ է այն խմբի հետ խոսել ոչ միայն սեռավարակների, այլ ընդհանրապես սեռականի մասին։ Մի 300 տարի առաջ ֆրանսիացի գիտնականներից մեկը ասել է, չգիտեմ ինչով է սեռականը մեղավոր մարդկության առաջ, որ նրա մասին խոսելուց մենք չենք կարող թաքցնել մեր ժպիտը։ Մենք պատկերացնում ես խոսում եմ, այդ ձեր դրամատուրգությունը չգիտեմ, ինձ թվում է շատ բարձր պետք է լինի, բայց համենայն դեպս շատ հաճախ հիվանդի հետ զրուցելուց մենք նկատում ենք երբեմն ոչ բնական, անհասկանալի, ինձ ժպիտ բարձր դրամատուրգություն, ներքե շատ լավ բժշկի մոտ եկել ես բարձր դրամատուրգության, բայց սեռականի վերաբերող ցանկացած հարց, դա այն տաբուն է, դա այն արգելքն է, որի մասին խոսելը շատ դժվար է։ Հիմա այ հենց այս պահին ես խոսում եմ ոչ թե կներեք ձեր հետ, այլ խոսում եմ հեռախոսի եւ կամերայի հետ։ Դրա համար ինձ շատ հեշտ է։ Եթե իմ առաջ նստած լինեին բոլոր այս 23 հոգին, ովքեր հիմա ինձ դիտում եւ լսում են, միգուցե իմ խոսքը մի քիչ ավելի դժվարացած կներ կամ միգուցե ավելի հեշտացած։ Գնացինք առաջ։ Ինչ անել, երբ հաճախորդի առնանդամի վրա վեր կա չոր։ Հաճախորդի։ Ուֆ։ Սեռական օրգանների վրա ցանկացած վերքային մակերևույթի դեպքում պետք է դիմել մաշկաբանի, մաշկաբան սեռավարակաբանի, անցնել համապատասխան հետազոտություններ, կողմնորոշվել, հասկանալ ինչ խնդրի հետ գործում ենք, որովհետև վերքը սեռական օրգանների վրա կարող է լինել եւ սեռավարակի հետևանք, օրինակ սիֆիլիսի ժամանակ դա կարող է լինել, դա կարող է լինել սեռական հերպեսի ժամանակ, բայց կան նաեւ մի քանի իրավիճակներ, երբ որ վերքը որևիցե կապ չունի սեռականի հետ, պարզապես վերք տեղակայված սեռական օրգանների վրա, նույն ձևով կարող է տեղակայված լինել մաշկի այլ հատվածներում։ Իհարկե կարելի է այդպես շատ մանրակրկիտ քննարկել տարբերակի ճախտորոշումը վերքերի սեռական օրգանների վրա, բայց հավատացնում եմ ձեզ, որ շատ բժիշկներ էլ դա չգիտեն, դրա համար ստեղ երի թե չարժի մանրամասնել։ Մի քիչ պատմեք նաև հեպատիտների մասին, բուժում եւ արդյոք ու որտեղ կարող են հետազոտվել։ Սեռական վիրուսային հեպատիտներ, հատկապես վիրուսային հեպատիտ B-ն եւ C-ն բավականին հաճախ փոխանցվում են սեռական ճանապարհով։ Հետեւաբար, եթե մենք ունենք վտանգավոր ռիսկային վարքագից, անհրաժեշտ է նաև հետազոտվել սեռավարակներին վիրուսային հեպատիտ B-ի եւ C-ի հետ կապված։ Հետազոտման տարբեր մեթոդներ կան, տարբեր ստանդարտներ կան։ Դրա համար, որպեսզի ես չմանրամասնեմ, չնշեմ թե ինչ անալիզներ, ինչ տեստեր են պետք անձնել, խորդ կտամ հետևյալը։ Եթե դուք ունեցել եք ռիսկային վարքագից, անպայման այդ ռիսկային հարաբերությունը, այդ վտանգավոր հարաբերությունը քննարկել բժշկի հետ։ Իհարկե դուք եթե գիտեք, որ ձեր զուգընկերոջ մոտ կա կամ ենթադրվում է, որ կլինի հեպատիտ կամ B կամ C, եւ դուք ձեր հնարավորա ձեր վերած լինեք հենց կոնկրետ այդ վարակը, ուրեմն ճիշտ կլինի վարակաբանի, ինֆեկցիոնիստի հետ քննարկել, մշակել հետազոտման սխեմա, պլան, բարեբախտաբար ելի եմ կրկնում, Հայաստանում բոլոր հնարավորությունները կա այդ վարակի հետազոտման, եւ մասնավոր եւ պետական կլինիկաներում բազմաթիվ հնարավորություններ ունենք։ Բարեբախտաբար ունենք նաեւ բուժման համար նախատեսված բոլոր դեղամիջոցները, մի քիչ իհարկե թանկարժեք, բայց ես կարծում եմ, որ առողջությունից ավելի թանկ բան չի կարող լինել։ Երբեմն հիվանդներ ենք ունենում, որոնք հենց կոնկրետ գալիս են եւ ուզում են հետազոտել հեպատիտների նկատմամբ։ Միշտ հարց եմ տալի, թե ինչի համար կոնկրետ այդ ինֆեկցիաները չեն կարողանում պատասխանել, որովհետև հիմնականում ուզում են հետազոտվել այն վարակների նկատմամբ, որի մասին վերջերս, ոնց մասին վերջերս լսել են կամ որոնցից ավելի շատ են վախենում։ Նման մոտեցումը չի կարող ճիշտ լինել, բժիշկը պետք է որոշի, թե հիվանդը այցելուն ինչ հետազոտություններ պետք է անցնի։ Այդ որոշումը կայացվում է տվյալ տարածքում, տվյալ տեղամասում, ու մեր դեպքում ասենք Հայաստանի Հանրապետությունում առավել տարածված սեռավարակների
մի կողմից, մյուս կողմից ընդունված մոտեցումների հիման վրա։ Գոյություն են այսպես կոչված փաստաթղթեր, բժշկական փաստաթղթեր, որոնք կոչվում են ուղեցույցեր։ Այդ ուղեցույցների մեջ նշված է, որ ենթադրենք, անպաշտպան սեռական հարաբերությունից հետո այսքան ժամանակ անց հիվանդի մոտ առաջացել է այս կամ այն գանգատը։ Այդ դեպքում անհրաժեշտ է հետազոտվել այս վարակների նկատմամբ, կամ հարաբերությունից հետո չկա որևիցե գանգատ, բայց այցելուն ուզում է հետազոտվել պրոֆիլակտիկ 6 ամիս լրացել է եւ ուզում է հետազոտվել։ Այդ դեպքում մենք հետազոտում ենք այս գանգատ հիվանդությունները, վարակները։ Որոշների մեջ հեպատիտները մտնում են, որոշ դեպքերում հեպատիտները ընդգրկված չեն։ Ամենայն դեպս այդ մոտեցումները մշակված են ոչ թե մեր ցանկությունների հիման վրա, այլ բազմաթիվ հետազոտություններին արվել եւ այս կամ այն մոտեցումն է առաջարկվել։ Եվս մեկ հարց փոխանցեցին, բժիշկ ջան, քանի որ տարբեր սեռավարակներ տարբեր ժամանակ են իհայտ գալիս, երբ հետազոտվենք, որ իմանանք ինչ սեռավարակ ունենք։ Մերսի, հա շատ կարևոր հարց է։ Ես դրա մասին ուզում եմ մի քիչ ավելի ուշ խոսել, բայց հիմա խոսեմ։ Տարբեր սեռավարակներ արտահայտվում են վարակվելուց տարբեր ժամանակ անց։ Այն ժամանակը, որ ընկած է ենթադրել վարակվելուց մինչև կլինիկական դրսևորումները, կոչվում է ինկուբացիոն շրջան։ Կրկնում եմ, տարբեր սեռավարակների դեպքում դա տարբեր ժամանակ է, տարբեր տևողություն ունենք։ Բայց եթե մենք ունեցել ենք վտանգավոր կասկածելի սեռական հարաբերություն, չունենք որևիցե կլինիկական գանգատ, ապա առնվազն 14-ից 20 օր հետո 20 օր պետք է անցնի, որ նոր մենք հետազոտվենք։ Այդ դեպքում հետազոտվելով մենք կունենանք հնարավորինս ճշգրիտ տեղեկություն մեր սեռական առողջության մասին, բայց կան սեռավարակներ, որոնց հետազոտությունը մի քիչ ավելի ուշացած է։ Օրինակ, միավի դեպքում գոյություն ունի այսպես կոչված պատոհանի շրջան, այսինքն ժամանակահատված, երբ որ որևիցե առկա հետազոտությամբ հնարավոր չի հիվանդությունը հաստատել կամ հերքել։ Միջինում այդ ժամանակահատվածը պատանվում է, բայց միջինում վերցնում ենք 6 ամիս։ Այդ դրա համար պարբերաբար ներկայացման ժամանակ ես նշում եմ, որ 6 ամիսը 1 պրոֆիլակտիկ, ինչ որ մեկը ցանկանում է հետազոտվել։ Պատահական չէ վերցված, այդ ժամանակահատվածը բազմաթիվ հետազոտությունների հիմքում, հետազոտությունից բխող ժամանակահատված է, եւ եթե մենք ունեցել ենք վտանգավոր հարաբերություն, ունենք կասկած սեռավարակի հետ կապված, ապա պետք է անցնի առնվազն 6 ամիս, որպեսզի հետազոտենք եւ նաեւ ճշտենք մեր, այսպես կոչված, միավ կարգավիճակը։ Սիֆիլիսի դեպքում մեկ ուրիշ ցուցանիշ է, ունենք վարակվելուց մոտավորապես 1.5-2 ամիս պետք է անցնի, որպեսզի արյան հետազոտությունով մենք կարողանանք ճշտել հիվանդության առկայությունը կամ հակառակը, հերքենք հիվանդության առկայությունը։ Նորից պետք է կրկնեմ, ցանկացած դեպքում, եթե մենք ունենք կասկած, եթե մենք ունենք անհանգստություն սեռավարակի վերաբերյալ, ինքնուրույն որոշում կայացնելը շատ դժվար է, կամ երիտե շատ սխալավորի ճիշտ կլինի ասել։ Եթե մենք ունենք կասկած սեռավարակների վերաբերյալ, ապա մենք պետք է անպայման հետազոտենք, անպայման դիմենք բժշկի, անցնենք համապատասխան խորհրդատվություն, մանրամասն ներկայացնենք մեր սեռական վարքագիծը եւ դրա հիման վրա նոր որոշում կայացվի, թե ինչ տիպի հետազոտություններ է պետք անել եւ ամենակարևորը, հետազոտության արդյունքները ինչպես պետք է մեկնաբանվեն։ Ասում սիֆիլիսը տարածված է Հայաստանում եւ վտանգավոր է արդյոք։ Միանշանակ պատասխանը շատ դժվար է, էլի ում հետ ենք համեմատում։ Նորից, եթե համեմատենք Ռուսաստանի Հանրապետության հետ, ինչի՞ Ռուսաստանը միշտ օրինակ բերում, որովհետև ամենամեծ աշխատանքային միգրացիան հենց Ռուսաստանի հետ ունենք, ամենաշատ կա ինտումաշփումը հենց Ռուսաստանի Հանրապետության հետ է։ Ռուսաստանում սիֆիլիսի տարածվածությունը 100 000 բնակչի հաշվարկով մոտավորապես այնքան է, ինչքան բոլոր սեռավարակները Հայաստանի Հանրապետության ընդհանուր ազգաբնակության հաշվարկով։ Պարզ է, թե իրանց հետ ենք համատում, մենք շատ լավ իրավիճակում ենք, որովհետև խնդիր չունենք։ Եթե համատում ենք աֆրիկյան նորից երկրների հետ, որտեղ սիֆիլիսի տարածվածությունը առելի ցուցանիշների է հասնում, իհարկե շատ լավ շնորհակալություն։ Եթե համատում ենք աֆրիկյան երկրների հետ, էլի մենք շատ լավ իրավիճակում ենք, բայց ես շատ լավ հիշում եմ 5-6 տարի առաջ Ֆինլանդիայում մենք միջոցառում էին կազմակերպել, ընդհանրապես մի հատ սիֆիլիսով հիվանդ էին ախտորոշել, ու բոլոր բժիշկներով հավաքվել էին, քննարկեին, տեսնեին, թե ինչ է այդ մի հատ հիվանդը հայտնաբերվել, ո՞նց եղավ, որտե՞ղ եղավ։ Իմ կարծիքով, եթե մենք մի դեպք էլ ունենանք սիֆիլիսի, դա մեր համար շատ է։ Կոնկրետ սիֆիլիսի հետ կապված հիվանդությունը շատ հաճախ գաղտնի է ընթանում, կլինիկական դրսևորումներ չի ունենում, մոտավորապես դեպքերի 95%-ը կլինիկական որևիցե գանգատ չունի, հիվանդը որևիցե գանգատ չունի։ Հետևաբար այս հիվանդության, կոնկրետ այս հիվանդության նկատմամբ մեր ուշադրությունը պետք է ավելի մեծ լինի, որովհետև
հիվանդությունը առանձնապես չի ազդում վերարտադրողական առողջության վրա, բայց լուրջ հետևանքներ է թողնում նյարդային համակարգի վրա, լուրջ հետևանքներ է թողնում նորածնի առողջության վրա եւ հետագա սերունդների վրա, բերելով հաշմանդամության, բերելով շրջանային հետևանքների։ Բարեբախտաբար սիֆիլիսի բուժումը Հայաստանի Հանրապետությունում իրականացվում է բոլոր ստանդարտներին համապատասխան, բոլոր այն դեղամիջոցներով, որոնք ամբողջ աշխարհում են կիրառվում, եւ մենք ունենք բուժման տեսանկյունից լրիվ նույն արդյունավետությունը, ինչ որ աշխարհի ամենազարգացած երկրներում։ Հետեւաբար սա արդեն ձեր երկրորդ հարցի պատասխանը, վտանգավոր վարակ է թե ոչ։ Եթե հայտնաբերեցինք ժամանակին, եթե հիվանդը դիմեց ճիշտ բժշկի, ստացավ համապատասխան բուժում, ապա ոչ, սիֆիլիսը վտանգավոր սեռավարակ չի, բայց դա չի նշանակում, որ պետք է այս վիդեոն անջատենք, ասենք լավ գնում ենք սիֆիլիս վարակվելու, ցանկացած սեռավարակ ինչ որ վտանգ իր մեջ կրում է։ Նացինք առաջ, հա, սիֆիլիսը ամփոփվելիս տարածվում է, եթե լինի վերքային մակերևույթ շրթունքների շրջանում կամ բերանի խորոցի շուրջ լեզվի վրա, ապա հնարավոր է վարակի փոխանցում համբուրվելու ժամանակ, բայց դա պետք է մի քիչ այնպես ագրեսիվ համբուր լինի, տրավմատիկ վնասվածքներով ուղեկցվող, որպեսզի հնարավոր լինի վարակի փոխանցում։ Ձեր հարցին նաև պատասխանեմ, մյուս սեռավարակների համար սիֆիլիսի երկե շատ քիչ տարածված է, կարծում եմ պատճառն այն է, որ սիֆիլիսի հետ կապված բազմաթիվ կանխարգելիչ հետազոտություններ են իրականացվում ծննդատներում, ստացիոնար բուժում ստացող ցանկացած հիվանդներ հետազոտվում են սիֆիլիսի նկատմամբ, անգամ կար ժամանակ վերջերս մոտ 10-15 տարի առաջ, որ դիմող ցանկացած հիվանդ հետազոտվում էր սիֆիլիսի նկատմամբ, շատ մատչելի հետազոտություններ եւ հետազոտություններ, որոնք հնարություններ տալիս սիֆիլիսը վաղ ախտորոշելու, կանխելու նրա տարածումը, բուժելու եւ այլն, շատ դրական բաներն էր։ Եվ ընդհանրապես համբուրվելի սեռավարակներով վարակվում են տեսականորեն, իհարկե հնարավոր է համբուրվելու ժամանակ սեռավարակ ձեռք բերել, ինչի որովհետև բերանի լորձաթաղանթը, շրթունքների լորձաթաղանթը կարող է ախտահարված լինել որոշ սեռավարակների ժամանակ։ Իհարկե, եթե վերցնենք միավարակը, բացառապես կարող ենք ասել, որ միավարակի փոխանցում համբուրվելու ժամանակ տեղի չի ունենում, վերջ, փակվեց թեման։ Մնացած սեռավարակների դեպքում բազմաթիվ բայցեր կան, օրինակ սիֆիլիսի ժամանակ ասցինք, եթե կա վերքային մակերևույթ վարակողի եւ կա վնասված լորձաթաղանթ վարակվողի մոտ, եթե ունենք օրինակ խլամիդիա կամ գոնորեա, որոնք կարող են ախտահարել բկանցքը, իհարկե մի քիչ դժվար եմ պատկերացնում բերանի խորոչի ախտարումը, բայց եթե բկանցքն է ախտարված, պարզ հարուցի չկարող է լինել նաեւ բերանի խորոչում, եւ տենց մի քիչ ագրեսիվ համբուրվելու ժամանակ հնարավոր է նաեւ վարակի փոխանցում։ Եթե ընդհանուր այդ հարցին պատասխանեմ, պետք է ասեմ հետեւյալը. իհարկե հնարավոր է, բայց հավանականությունը սեռավարակի փոխանցման շատ աննշան է, ձգտում է զրոյին։ Խնդիրը նա է, որ օրինակ ինֆեկցիոն հարցերով մարդ չգիտի, որ բժիշկին դիմի, որ կարծրատիպերով չտարապի տվյալ բժիշկը։ Օրինակ, ես միայն ձեզ գիտեմ եւ չգիտեմ հարգ եղած դեպքում ինֆեկցիոն հարցերով ում դիմել։ Ոյ, շատ դժվար հարց եք տալի։ Հիվանդի հետ քննարկել հիվանդի սեռական վարքագիծը անգամ մեր համար դա բավականին լուրջ դժվարություն է։ Իհարկե կան պացիենտներ, որոնք մեզ ճանաչում են, որոնք արդեն, նո կոնկրետ իմ մասին է, մեր կենտրոնի, մեր աշխատանքի, որ արդեն 7-8 տարի մենք աշխատում ենք, բայց անգամ մեր համար դա բավականին լուրջ դժվարություն է։ Ամեն անգամ այդ սեռական վարքագիծը քննարկելուց մեր մոտ նույնպես դժվարություն են առաջանում։ Ես իհարկե ոնց որ մի քիչ շեղում եմ ձեր հարցը, բայց պատկերացեք ինչքան դժվար է այն բժիշկներին, որոնք չեն աշխատել այս ծրագրով։ Երբ որ առաջին անգամ մենք մտանք սենյակ եւ պտի պարտավոր էինք ընդունել ռացիենտին, իրեն զրուցեինք, վերլուծեինք սեռական վարքագիծը, մեր համար դա շատ դժվար էր։ Սովորեցինք, փոխվեց մեր մոտեցումը, փոխվեց մեր գիտելիքները, նո այսպես կոչված բարեացական վերաբերմունք ձևավորվեց, որը իհարկե միակ նպատակը իշա մեր ռացիենտների, մեր դիմողների, որպեսզի իրենք կարողանան ավելի ազատ քննարկեն այս կամ այն հարցը։ Հավատացնում եմ ձեզ, որ կան նաև վարակաբաններ, որոնց հետ կարելի է զրուցել, կան նաև գինեկոլոգներ, կան նաև ուրոլոգներ, կան նաև բազմաթիվ մասնագետներ կան, որոնց հետ կարելի է ազատ հարցը քննարկել։ Եթե դուք կոնկրետ ինչ-որ խնդիր ունեք, ուզում եք դիմեք, փորձենք ավելի կոնկրետ քննարկել, գտնել այն մասնագետին, որը ձեզ կօգնի։ Բարև ձեզ, որ խնդրեմ
Ինչ կարծնեք բժիշկին պապիլոմաներ իսպար վերանում են թե ոչ, լինում է կանխել, որ վաբշե չաճեն դրանք։ Պապիլոմաներ ասելով ինձ թվում է հասկանում ենք սեռական գործունեությունները, ճիշտ ասած ես սեռական գործունեությունների եւ սեռական հերպեսի մասին ուզում եմ այսօր խոսել, բայց երևի թե կթողենք մեր հաջորդ հանդիպմանը։ Սեռական գործունեությունները կամ կոնդիլոմաները կամ պապիլոմաները, նրանք տարբեր անուններ ունեն, բայց իմաստը դրանից չի փոխվում։ Դա ինչ որ լրացուցիչ գոյացություն է մաշկի տարբեր հատվածներում, հիմնականում իհարկե սեռական օրգանում։ Բուժման տարբեր մեթոդներ կան՝ դեղորայքային, վիրաբուժական, սառեցման եղանակով, տարբեր գործիքներ օգտագործելով եւ այլն եւ այլն։ Տարբեր բավականին մեծ հնարավորություն ունեն կոնդիլոմաների բուժման ժամանակ, բուժման դեպքում։ Պետք է իմանանք հետեւյալը, որ չկա որևիցե մի մեթոդի առավելություն մյուսի հանդեպ։ Ցանկացած բժիշկ գովում է այն մեթոդը, որին ինքն է դիրապետում։ Եթե ինքը անում է, չգիտեմ, հեղուկ ազոտով, ապա նա գովում է հեղուկ ազոտը կրիոթերապիան որպես լավագույն մեթոդ կոնդիլոմաների բուժման։ Մեկ այլ բժիշկ դիրապետում է վիրահատական էլեկտրոկոագուլացիային, գովում է այդ մեթոդը։ Պետք է ասեմ հետևյալը, մեթոդների մեջ առավելություն չկա մեկ։ Երկրորդը, այնքան պետք է հեռացնեք այդ պապիլոմաները, որ նրանք չկրկնվեն, էլ չկրկնվեն։ Իմ մաքսիմումը եղել է 17 անգամ, այսինքն ես ունեցել եմ պացիենտ, որի մոտ 17 անգամ մենք հեռացրեցինք այդ գործունեությունները, 17-րդ անգամ հեռացնելուց հետո էլ չկրկնվեց։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը տարբեր թվեր է ներկայացնում, օրինակ վերջերս խոսում էին 4 տարվա մասին, բայց դրանից առաջ կար նաև 2 տարվա ցուցանիշ, 3 տարբեր։ Համենայն դեպս ենթադրվում է, որ կլինիկական դրսևորում չունենալու դեպքում տղամարդկանց օրգանիզմից պապիլոմա վիրուսը մաքրվում է մոտ արապես 4 տարվա ընթացքում։ Այսինքն, եթե դուք ունեցել եք սեռական գործունեություններ, որովհետև մի մեթոդով դրանք վերացրել եք, 4 տարվա 4 տարի հետո ենթադրվում է, որ նրանք պետք է այդ վիրուսը ձեր օրգանիզմից պետք է մաքրվի։ Իհարկե կարող եք մեզ չհավատալ, 4 տարի հետո հետազոտվել, եթե չեղավ այդ վիրուսը, ուրեմն առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ճիշտ էր, հիմնականում ինքը ճիշտ արին։ Ինչ վերաբերում է կանանց, դա մի քիչ ավելի դժվար է, միանշանակ կարծիք չկա, եւ կանանց մոտ պապիլոմա վիրուսի հայտնաբերման ժամանակ շատ ավելի մեծ ուշադրություն ենք դարձնում արգանդի վզիկի վիճակին, որովհետեւ ապացուցվել է, որ պապիլոմա վիրուսը, մարդու պապիլոմա վիրուսի որոշ տարատեսակներ կարող են արգանդի վզիկի քաղցկեղ առաջացնել, հետեւաբար շատ ավելի ոնց որ լրջանում է հարցը, նրան ավելի լուրջ պետք է մոտենալ։ Կանխելու մասին, կանխարգել սեռավորակներ, այդ թվում նաև պապիլոմա վիրուսը կանխարգելու մասին մենք հաջորդ հանդիպման ժամանակ ենք ձեր հետ խոսելու, բայց այստեղ պետք է ասեմ, լինելով սեռավորակ ունի կանխարգելման ընդամենը 1 հնարավորություն, չէ, մի քանի հնարավորություն, բայց մեկի մասին ենք խոսում, դա պահպանակի ճիշտ եւ հետեւական օգտագործումն է։ Մնացած մեթոդները, այդ թվում ասենք մի քիչ ինտրիգա լինի, մնացած սեռավորակներից պաշտպանվելու մնացած մեթոդների մասին կասեմ մեկ շաբաթ հետո։ Գույցուն ունի այնպիսի հետազոտություն, որ անցնելիս բոլոր սեռավարակների առկայությունը կամ բացակայությունը ցույց է տալիս։ Հետևյալը ասեմ, որ բոլոր հետազոտությունները, որոնք բժշկության մեջ իրականացվում են, իրանք պատասխանում են հետևյալ սկզբունքով են իրանք կառուցված։ Այս կամ այն երևույթը ես ունեմ, թե չունեմ։ Այսինքն, մենք անալիզին այդ արյանը ենթադրենք կամ քսուկը, որ վերցրել ենք, կամ մեզը, որ վերցրել ենք հետազոտելու, հարցնում ենք հարգելի լաբորատորիա, այս անձի մոտ, այս նմուշում, որ մենք հետազոտում ենք, արկա է գոնորեա, թե ոչ։ Ինքը մեզ պատասխանում է այո կամ ոչ, կամ հարցնում ենք արկա է սիֆիլիս, պատասխանում է այո կամ ոչ։ Չկա այնպես հետազոտություն, որը կպատասխանի հետևյալ հարցին. ի՞նչ սեռավարակ կա տվյալ անձի մոտ։ Հետևաբար, եթե դուք ուզում եք հետազոտել բոլոր սեռավարակները, իսկ նրանք ասեն ձեզ քանակը հասնում է մոտավորապես 30-ի, պետք է բավականին գումար այտենց խնայել, հավաքել, որպեսզի կարողանանք այդ ամենը հետազոտենք։ Եթե դուք ուշադիր լսում եք, ես մի քիչ առաջ ասացի, որ բժիշկը որոշում է, թե ինչ ծավալով հետազոտություն պետք է իրականացնել ելնելով սեռական հարաբերության բնույթից, եւ շատ կարեւոր մի հարց՝ տվյալ տարածաշրջանում, տվյալ դեպքում Հայաստանի Հանրապետությունում, այս կամ այն սեռավարակի տարածվածությունը։ Օրինակ, Հայաստանում փափուկ շանկր հիվանդությունը, որը սեռավարակ է, որը շատ տարածված է Աֆրիկյան երկրներում եւ այլն, չի հայտնաբերվում։ Պարզապես անիմաստ է Հայաստանի Հանրապետություն կատարել այդ հետազոտությունը, բայց եթե դուք նշում եք, որ դուք եղել եք վերջերս այս կամ այն երկրում եւ այնտեղ ունեցել եք անպաշտպան սեռական հարաբերություն այդ երկրում բնակվող անձի հետ, եւ դրանից հետո առաջացել են ինչ-որ գանգատներ, ապա ցանկալի կլինի նաեւ հետազոտել այն սեռավարակները, որոնք բնորոշ են այն տարածաշրջանին։
տուրիզմը Հայաստանում շատ զարգացած է եւ շատ մարդիկ գալիս են իրենց բերելով իրենց սեռավարակները եւ մենք էլ շատ տեղեր գնում այդ սեռավարակներ ձեռք բերելով վերում ենք Հայաստան։ Դրա համար շատ կարեւոր է այդ հարցը նույնպես քննարկել բժիշկի հետ, ելի եմ ասում, առանձին ամեն մի հիվանդի համար որոշվում է հետազոտության ծավալ։ Կան իհարկե սեռավարակներ, որոնք պարտադիր բոլորը հետազոտվում են, օրինակ միավարակը։ Եթե հիվանդի մոտ առաջացել է հարց, ցանկություն, կասկած, սեռական որևիցե մի հիվանդություն հետազոտելու համար, ապա պարտադիր միավը պետք է լինի մեջը, որովհետև միավի հետազոտման առաջին կետերից մեկը դա կասկածն է այլ սեռավարակի առկայություն կամ կասկած սեռավարակ ունենալ չունենալ։ Բայց մնացած սեռավարակների հարցը իհարկե մի քիչ առանձնահատուկ է քննարկվում։ Զույգերի մոտ առանց պահպանակ սեռական հարաբերություն կարող է լուրջ վտանգ ներկայացնի իրենից։ Ռոմի կսավ մեր գաղտնիքները բացում է, ես սա պլանավորել էի, որ երկրորդ հանդիպման ժամանակ ասեի։ Ուրեմն սեռավարակների պաշտպանման երկրորդ շատ ավելի լավ աշխատող մեխանիզմը դա հավատարմության գաղափարն է։ Այսինքն, եթե ունենք մենք անձ, որը ունենում է միմիայն սեռական հարաբերություն B անձի հետ, եւ հակառակը B անձ, որը միայն A-ի հետ ունենում հարաբերություն, ապա այս զույգի մոտ դրսից, օդից չի կարող գա սեռավարակ ներթափանցի։ Բայց մի հատ շատ կարևոր նախապայման կա։ Եթե միջև սեռական հարաբերություն ունենալը, նրանք երկուսն էլ հետազոտվել են, նաեւ նրանց երկուսի մոտ էլ բացառվել է սեռավարակի առկայությունը։ Այստեղ միշտ հիշում ենք նաեւ հետեւյալը. կան սեռավարակներ, որոնց հետազոտությունը ժամանակ է պահանջում։ Օրինակ, միավի ժամանակ պետք է առնվազն 6 ամիս անցնի վերջի անպաշտպան հարաբերությունից, որպեսզի մենք ստուգվենք, ստանանք մաքուր պատասխան եւ համոզված լինենք, որ այդ վարակը մենք չունենք։ Հետեւաբար, եթե մենք ունենք զույգ, որը վերջի 6 ամսվա ընթացքում այլ հարաբերություններ չի ունեցել, անպաշտպան այլ հարաբերություն չի ունեցել, տվյալ պահին հետազոտում է եւ որևիցե խնդիր չունի եւ պլանավորում է, նախատեսում է հետագայում հավատարիմ հարաբերություններ, հավատարմություն, ապա այս դեպքում մենք կարող ենք վստահաբար ասել, որ այս զույգի մոտ երբեք արտաքինից ոչ մի, ուրեմն սեռավարակ չի ներթափանցելու։ Այստեղ նաեւ չմոռանանք իհարկե անցանկալի հեղության մասին, որտեղ պահպանակը ոչ միայն սեռավարակներից է պահպանում, այլ նաեւ անցանկալի հեղիությունից։ Նորից հիշեցնեմ, որ բժշկության մեջ գոյություն ունեն այսպես կոչված օրենքներ, փաստաթղթեր, որոնք խորհուրդ են տալիս, նաև ինչ որ չափով պարտադրում են այս կամ այն հիվանդությունը հետազոտել, ախտորոշել, բուժել, վարել հետևյալ նշված սկզբունքները։ Այդ փաստաթղթերը կոչվում են ուղեցույցներ, եւ ապա պետք է ասեմ՝ ուրախություն մեզ, որ Հայաստանում կա սեռավարակների վարման ազգային ուղեցույցներ, որոնք հիմնված են եվրոպական, ամերիկյան առողջապահության համաշխարհային կազմակերպության առաջարկների հիման վրա, այսինքն այն առաջարկների, որոնք գործածվում են, կիրառվում են ամբողջ աշխարհում։ Հետևաբար մեր մոտ Հայաստանում նույնպես կան սեռավարակների, այդ թվում նաև խլամիդիոզի վարման ուղեցույց առողջապահության նախարարության սայթ կայքում, եթե չեմ սխալվում, նրանք հրապարակված են կամ մոտ ժամանակներս կլինեն հրապարակված։ Արդյունավետությունը բավականին բարձր է։ Եթե մենք ախտորոշում ենք հիվանդի մոտ խլամիդիոզ, ապա գրեթե 100% հավանականությամբ պետք է ասենք, որ մենք կարող ենք բուժել այդ խլամիդիոզը։ Իհարկե դա հնարավոր է անել միայն այն դեպքում, եթե հիվանդի մասին մենք բոլոր տեղեկություններ ունենք, այսինքն գիտենք ինքը ինչ տիպի հարաբերություններ է գործածում, այլ որ հատվածներում կարող է տեղակայված լինել վարակը, որ օրգանները կարող է ախտահարած լինել մեկ, երկրորդը կիրառում ենք ճիշտ դեղամիջոցներ, եւ երրորդը հիվանդը խիստ հետևում է մեր խորհուրդներին, մեր առաջարկներին կապված խլամիդիոզի բուժման հետ։ Այդ առաջարկները ոչ միայն դեղամիջոցների ճիշտ եւ հետեւական օգտագործումն է, այդ առաջարկների մեջ այդ խորհուրդների մեջ մտնում է նաեւ խուսափել սեռական հարաբերությունների ցանկացած տիպի պաշտպանված թե անպաշտպան ցանկացած տիպի սեռական հարաբերությունից, եւ շատ կարեւոր մի հարց, որը նույնպես մտնում է սեռավարակի բուժման սխեմաների մեջ, դա զուգընկերների վարումն է։ Սեռավարակը երբեք չի կարող լինել մեկ մարդու հիվանդություն, դա առնվազն երկու հոգու հիվանդություն է։ Եվ եթե մենք մեկի մոտ հայտնաբերել ենք, մենք անպայման պետք է գտնենք նաև երկրորդին, որպեսզի կարողանանք այս զույգից այդ խնդիրը վերացնել։ Եթե մենք դա չարեցինք, ապա մենք պետք է ակնկալենք, որ տվյալ անձը որոշ ժամանակ անց նորից վերադառնալու է մեր մոտ, միգուցե նույն գանգատներով կամ լաբորատորիայի հետազոտության նույն տվյալներով, որ իր մոտ նորից այդ հիվանդությունը կրկնվել է, դա կլինի խլամիդիոզ,
թե մեկ այլ վարակ կապ չունի։ Ամենայն դեպս, եթե մենք կատարել ենք ճիշտ հետազոտություն հիմնվելով ուղեցույցների վրա, եթե մենք կատարել ենք ճիշտ բուժում հիմնվելով ուղեցույցների վրա, եւ մեր պացիենտը, մեր հիվանդը հետեւել է մեր բոլոր խորհուրդներին, ապա մենք կարող ենք մաքսիմալ ճշտությամբ, ինչքան որ բժշկության մեջ իհարկե հնարավոր է, ասենք, որ տվյալ անհատը կարող է բուժվել այդ ծեռավորակից։ Իհարկե, սա չի նշանակում, որ ծեռավորակները բուժելը հեշտ գործ է, սա եկեք ամեն ինչ անջատենք այս վիդեոն, գնանք ծեռավորակ վարակվելու։ Շատ բժիշկներ իհարկե շատ կուզեն այն, որ տենց լինի, բայց մենք տենց չենք, մենք ուզում ենք, որ ծեռավորակները հնարավորինս քիչ լինի, ժամանակ ունենանք, ուրիշ ավելի կարևոր հարցերով զբաղվենք։ Օրալ անպաշտպան սեռական, բերանային անպաշտպան սեռական հարաբերության միջոցով հեպատիտով վարակվում են, եթե այո, ապա որքան է հավանականությունը, տոկոսներով արտահայտված։ Արգելի ազատ հարցում։ Ուրեմն, տեսեք, ես ձեր հարցին մի քիչ ցենց շրջանցելով եմ պատասխանելու։ Եթե դուք շատ կոնկրետ պատասխան եք տալի, եթե եղել է, եթե հարաբերությունը միայն բերանային հարաբերություն է եղել, անպաշտպան բերանային հարաբերություն է եղել, ապա հավանականություն հեպատիտ ձերբերելու կա։ Հիմա եկեք հիվանդի ոչ թե բժշկի տեսանկյունից նայենք, ոչ թե գիտության տեսանկյունից նայենք, այլ պացիենտի տեսանկյունից, այն մարդու տեսանկյունից, ով որ այդ հարաբերությունը ունեցել է։ Ենթադրենք հավանականությունը 1% է, 25% է, 50% է, 75% է եւ 99% է։ Ձեր գործողությունները, ոչնչով չպետք է տարբերվեն 1% եւ 99-ի դեպքում։ Իհարկե դուք կասեք, բայց եթե ես գիտեմ, որ հարաբերությունը սեռավարակի փոխանցման 99% է, ես ամեն ինչ կթողնեմ, կվազեմ բժշկի մոտ ախտորոշելու։ Հավատացնում եմ ձեզ, որ եթե սեռավարակի փոխանցման հավանականությունը 1% է, դա դեռ չի նշանակում, որ պետք է 100 անգամ հարաբերություն ունենալ, որ նոր վարակվել։ Այդ դեպքում շատ լավ կներ, կարելի էր մի թուղթ ու գրիչ վերցնել ու խաչեր դնել 98-ի վրա, всё, կանգնում ենք։ Այլ հաջորդ երկու հարաբերություն չենք ունենում, որ հանգարց հեպատիտ չվարակվի։ Հավանականությունը ցույց է տալիս ընդհանուր պոպուլյացիայում բազմաթիվ հազարավոր միլիոնավոր հարաբերությունների ժամանակ սեռավարակի փոխանցման դեպքերի քանակը, բայց դա երբեք ու երբեք չի պատասխանում տվյալ մի հարաբերության ժամանակ, այ կոնկրետ այսօր երեկոյան հարաբերությունը եղել, այդ հարաբերության ժամանակ սեռավարակը փոխանցվի թե չի փոխանցվի։ Մենք ունենք դեպքեր, մենք ունենք նկարագրված 1-2 բազմաթիվ, 1-2 չէ, բազմաթիվ դեպքեր ունենք, երբ որ տվյալ անհատը ունեցել է ընդամենը 1 անպաշտպան հարաբերություն կյանքում եւ վարակվել է միավով, բայց միավի փոխանցման հավանականությունը սեռական ճանապարհով բավականին ցածր է։ Հա, դրա համար դուք շատ կոնկրետ հարց եք ուզում տոկոսներով, անկեղծ ես չգիտեմ, չեմ կարող ասել 27-ա թե 32-ը 3, բայց եթե պացիենտի, եթե օգտվողի տեսանկյունից ենք նայում, ապա մեր համար 1 պետք է լինի, թե տվյալ սեռավարակը ինչ հավանականությամբ է փոխանցվում, որովհետև ոչ մի գարանտը, չգիտեմ, ոչ մի երաշխիք չկա, որ այդ 1%-ը դա հենց առաջի հարաբերությունն է լինելու, 6-րդն է լինելու, թե 28-րդը։ Ես հիշում եմ մոտավորապես մի 10 տարի առաջ մի գիտնական ելույթ էր ունենում եւ ասաց, ես հաշվել եմ, որ 33000 հարաբերություն պետք է լինի, որպեսզի որպեսզի միավը փոխանցվի սեռական ճանապարհով։ Ու աբսուրդ։ Հա, միգուցե ինչ-որ թվային, այնպես մաթեմատիկական հաշվարկներ անենք, հա, գանք դրան, բայց ոչ մեկ չի կարող ասել, դա կլինի առաջի հարաբերությունը, նորից եմ կրկնում, 6-րդը թե 15-րդը։ Դրա համար մեզ այդքան էլ կարևոր չի իմանալ, թե քանի տոկոս է հավանականությունը տվյալ վարակի փոխանցման։ Եթե մենք ունենք գանգատներ, 1, եթե մենք չունենք գանգատներ, մենք բայց ունենք վտանգավոր սեռական հարաբերություն, ապա պետք է դիմել բժշկի, ապա պետք է հետազոտվել, պետք է առանձնահատուկ քննարկել բոլոր այդ հարցերը, պետք է գնահատել սեռավարակ ունենալու շանսը եւ կատարել համապատասխան քայլերը, որոնք առաջարկում են մեզ բժիշկները։ Եթե դուք ընթացքում ունենաք հարցեր, մի սպասեք եթերին, դուք կարող եք բոլոր հարցերը ուղղել այս խմբում, այս ինքնուս հարթակում կա հնարավորություն բոլոր այդ հարցերը ներկայացնելու, եթե կլինեն ինչ-որ հրատապ հարցեր, առակ հարցեր, որոնք չեն սպասում հաջորդ չորեքշաբթի օրվան, ապա այսօր դիմեք, վաղը դրեք, երբ ձեզ հարմար է, կարող եք ինձ գտնել Facebook-ում, դիմել, չգիտեմ, դիմելու հնարավորություններ շատ կա, մենք բոլոր ձեր հարցերին կպատասխանենք։ Ամենակարևորը, որ խնդրում եմ իմանաք, երբեք չթերա գնահատել ու չգերա գնահատել ինքներդ ձեր մոտ ծառայարակ լինելու չլինելու հարցը։ Մենք բազմաթիվ անգամներ շփվում ենք մարդկանց հետ, որոնք սարսափած, այսպես առավոտյան 8-ից
կես, չնայած գործը սկսում է ժամը 9-ին, գալիս են հիվանդանոցում դրան դեմը կանգնում են, որովհետև երեկոյան ունեցել են անպաշտպան սեռական հարաբերություն եւ ունենում են ցավոք սրտի բազմաթիվ դեպքեր, որոնք գործածում են վտանգավոր սեռական վարքագիծը արդեն երկար ժամանակ տարիներով, բայց ընդհանրապես չեն մտածում իրենց մոտ սեռավարակի մասին։ Ուզում եմ, որ հնարավորինս ռեալ գնահատենք մեր մոտ սեռավարակի առկայության շանսը, ռիսկը եւ անհրաժեշտության դեպքում դիմենք բժիշկին։ Շնորհակալություն։